Ավետիք Իսահակյան, շատ մի տխրիր, շատ մի խնդար, սիրելիս, այս աշխարում և ոչ մի բան հիմք չունի, վաղանցուկ են կան ու չկան, սիրելիս, բոլոր իրերն ու աստղերը անունի, լայն սիրտ եղիր, ողջը երազ համար է, այս աշխարում և ոչ մի բան միտք չունի, լացը ժպիտ ու սերը ցավ համար է, թե որ ապրես կյանքըդ ինչու համար է, ախ, մի տխրիր, վիշտը կանցնի այդ ոչ ինչ, այս աշխարում և ոչ մի բան գին չունի, շատ մի հրջվիր, սերն էլ կանցնի, բայց ոչ ինչ, կյանքն էլ կանցնի, այդ ոչ ինչ ու ոչ ինչ.